Մեր գյուղը լավ գյուղ ալել, մեծ գյուղ ալել, հմի մերյալ գյուղ էլ ինչ, 10 տանից մեկում մարդապրում, ինչ գյուղից պատմեն, գյուղ է ու վետը բրնում գնում է էլի, որ ես 10 օր դասարանի 4 հատ 10 դասարան էր ավարտում, աման դասարանում 35 աշակերտ, դեհ մի մեր դպրոցում մի հատ 10 օր դասարանա, 20 աշակերտ կա չկա չգիտենց։ Հա, ես ստեղ եմ ծնվել, ստեղ եմ ծացել։ Աման ինչով մեր գյուղը աչքի գյուղ ալել։ Հալա սովետական միջան ժամանակից։ Հա։ Մեծ գյուղ ալել։ Մոչով 7000 բնակչություն ունեցող։ Հիմա մի 2000 կլինի բնակչություն։ Դե կարող անենց էլի, բայց այդ 2000 ոնց որ օդում էլի մեջ չլելի։ Ֆրանսիա են գնացել, Եվրոպա են գնացել մարդիկ, Ռուսաստան են գնացել, աշխատանք չունել, չեն կարացել, ստեղ վատ ալել գնացել։ Քնալ վիկաց եկ։ Դե գյուղատնտեսությունը մանասնապահությունը իհարկե շատ քիչ էլ են ժամանակվա նման։ Անասուն պահելու համար, գիտեք ինչքան պրոբլեմային գործեր կա։ Անասունը պետք է տանդես պահես, դու չես կալ անասունը պահես, խոթանձես, ձմեռվա համար պատրաստես, բաներ, եկա պրոբլեմային գործեր։ Գնաց դաշտում կարտոշկան թողանես, այ Ռուսաստանից իմ հոբայի տղեն եկել է, իրաց տունը իրան խորական պապական տուն սարքում է, մարդ գործը առաջարկել է, անում ենք, օգնում ենք, դες մարդիկ էլ շատ կան, որ չեն ուզում կտրվեն ստեից, ուտնես մարդիկ էլ շատ կան, մարդիկ էլ կան, որ օրինակ տներ կամ որ գյուղում, որ եսիմ որ ժամանակից թողած անդերանտ իրական։ Ինչ մասնագիտություն, թոշագարույն մասնագիտություն, որ չապետը Այդ լրիվ ասում է, բայց թոշագարունին երբ պետք է գնան ատեստավորվեն, ինչ անեն, մարդկանց միլիոնի ատալի թոշագնիքը անշարժ թողում, իրան մարդկանց, իրանց համար լավա, մեզ համար վատել պարզան։ Ինչքան թոշակ եք ստանում։ Ես? Հա։ 36,000 մանետ։ Դե կհերիք է, օրինակ, մի 20,000 ծխելու, մի մեջ ուկալի էր ու սյո, ինչի այրիկ, այդ դուք ինձան լավ եք իմանում, օրեն պաշկավապիրոս 600 դրամ, 20,000 դրամը չէ համարյա, դե էմնացածն էլ, եսիմ, էմնացածը մեր կարտոշկն, մեր բանջար, շրաղում են գուտնում, յոլակն են էլի ոնց են գալում, Կռավոլ չեք կողմը չեմ էլ ինչ և։ Ինչի չեք։ Ես, ինչի, մարդ որ մի հատ լավ բան անում, կամ կող 10 լիտր կաթա տալի պրանում, այդ 10 լիտր կաթա, իրանց համար փող են, ասում փողերը հետ են բերել, ես իրանք չունեմ, այդ փողիցը իմ աշխատողներին փող տամ, խինչա մենք իրան աշխատողը չենք, իրան երկրացին չենք, ասում 10,000 մանետ տեսա բարձացի են հարիվնիկ ինչ չեն իմանալու 10,000 դրամն ինչ է, ինչի։ Սորթավորում են, սուպեր աղքատնի, սուպեր հարուստնի։ Դե հաշվեց լա, մարդիկ կան մեր Հայաստանում, 1,5 միլիոն աշխատավարձ, մի ամսում։ Ես 3 տարում պետք է նա մի ամս աշխատավարձ ստանամ, հլա պատկերացրեք ինչ տարբերություն։ Եվրոպայում տես տարբերություն չկա իմ իչալոց ասում։ Եթե կա թող Նիկոլա հայտարարի որ կա, դες տարբերություն հարուստի, մեծ աշխատավարձի ու ցածրի միջի այդ տարբերություն չկա, ոչ մի տեղ, բացի Հայաստան։ Ինչ անում է նա, իրան շրջապատի համար անում, զուտ, ով եկավ ասեց, բարեփոխում եմ անում, անում է բարեփոխում դեպի իրան օգուտ, ինչ, իրան շրջապատին օգուտ։ Այ որ ժողովրդի վրա թքած ունի ինքը, այդ 100% եմ ես ասում, այն աշխատավոր դասի են աղքատների վրա, հա, ինքը այդ մարդը չի։ Հա ինչ որտեղ հույսեր ենք դրել, որ ինչ որտեղ լավ գնի, որ գա ինքը։ Դե բայց եկա օրինակ, այս ժամանակ
ցածր աշխատավարձը, այդ ցածր փոշակը 25000 էր վայթեմ։ Ինչքան ես հիշում եմ, էլի, Սերժի ժամանակ։ 25000-ն ու հիմիկվա 36000-ը միս տարբեր, սարեր զորի տարբերություն կա։ Արժեզրկվելա փողը թե ապրանքն թանկացել, թե ինչ ալել ես չեմ անում։ Բայց տարբերությունը ահագին է։ Այն ժամանակվա 25000-ով եկա բաներ կանիր։ Հիմիկվա 36000-ով այն նույնը չես կարող։ Ու ես մարդը միշտ ասում եմ ես բարձրացնում եմ, թե ինչ հասկանանք բարձրացնում ես ձեր քո գրուպի աշխատավարձը, բարձրացնում ես, հավելավճար ես տալի։ Թե ինչ հիմքով այդ մարդ ասում օրինակ մարդը լավ աշխատել, նրա հասնում է 3 միլիոն հավելավճար, ես չեմ անում։ Ադենակ կերել են դուք, բերել եք, բեկել դուք եք ուտում էլի, պրյամոյ։ Այն ժամանակ նախարարը ես իմ 100 հատ տրյուկ արել, որ 1 միլիոն փող բյուջեից գրվի, ես մարդը պրյամոյ 5 միլիոն եմ տալի, քեզ ինչ գնա քեզ մկնի էլի։ Աշխատանք, ես չեմ պատկերացնում ինչ աշխատանք, բարդ աշխատանք են իրանք։ Հատե ինչ ասանում են, էլի դու ինձան լավ եք իմանում էր այդ հարցը միկտա, որովհետև հանգարտ ուրիշ բան էլ կա, ասում դե պետք չի։ Հատե մարդ ճիշտ ասում, ասում վերադարձնում եմ ժողովրդին բաժանում, հետ էլ են մեր ժողովուրդը։ Դե նրանց մեջ է բաժանել էլի, քո աշխատավարձը բարձրացել, դու թալանից փող ստացել ես, ես չեմ ստացել։ Ինչ որ ալիքով քեզ այդ փողից պետք է հասնի, թե չէ, դու ես Հայաստանի քաղաքացի։ Այդ թալանից փող չհասել, չգիտեմ, կարող է հետո իմ փողն էլ տա, բանը չգիտեմ, նենց հույս չեմ բան էլի։ Այս կառավարությունից ավելի վատի հույս կարող է նենց, լավի հույս չկա այստեղ։ Աման իմաստով, որ գցում ես տրում ես, չէ, լավ չի էլի, ինչ չի էլի։ Բայց որ ասում է տնտեսական աճը, այն, մարդ ուղղակի զարմանում, անի ուժել է Հայաստան տնտեսական աճ կա, դες բան կա, գնում է պարտկանում թող, վերում իսիմ, Հայաստանում, ուզում ես ասես 8 միլիարդի ասֆալտ են արել են ասֆալտ, բայց ոչ 8 միլիարդ էլ է, ման չասեցինք, ես սիմի չեն օգտագործում, մեր ժողովրդին պարտքի տակ, ու որ ասում են պարտք, ինք ասում է դա բնական երևույթ է, ոնց բնական երևույթ է, պարտքը լավ բան է, որ դու պարտքը լես միշտ, լավ է, ես էլ չեմ պարտքը սիրում, բայց ինքը, ոնց որ մեր բանը, ասում է լավ է, լավ, լեջելի չկցեք, որ լավ եմ աշխատավարձը լավ է, Էլի 100 տարի հետո արդեն Հայաստանն էլ Թուրքիայի, Ադրբեջանի դրոշի տակ կլի, ինչ որ բան կլի էլի, դեպի դա է գնում, էլի չնայած։ Չես ուզում, ես էլ չեմ ուզում,